Բարև սիրելիներս, այս փոքրիկ տեսանյութով ես ձեզ ցույց կտամ մեր այսօրվա օրը։ Չնայած որ արդեն աշուն է, առավոտյան մինչև ժամը 12-ը բավականին շատ տաք արև է անում և շատ վատ է, որ թողենք այս վերջին արևոտ օրերը։ Դրա համար դուրս ենք եկել զբոսանքի, ճուտիկս խաղաց անձրևափոսերում, զբոսնեցինք եգիպտացորենի դաշտում։ Խաղացինք փայտով, քարերով, ավազով, ամեն ինչով, ինչը որ պատահում էր ձեռքի տակ, դրանով էլ խաղում էինք։ Ճուտիկս շատ ուրախ է, երբ որ զբոսանքի ենք դուրս գալի, Միլան էլ անգամ իրան շատ լավ էր զգում, փորեց, այնքան մեծ փոսեր արեց, փայտով ա խաղում, ոնց որ փոքր ձագ լինի, այնքան էներգիա ունի ինքը։ Միլան 6 տարեկան է։ Այստեղ արդեն ճուտիկս հոգնել է, դրա համար նստեց, սկսեց հողերով խաղալ, բայց ամենակարևորը չի համտեսել ինքը։ Ու հիմա ինքը ձեզ ջերմ բարևիկներ է անում։ Էս մյուս կադրում է Միլայի հետ միասին դրել ենք, որ կարողանանք ոչ նկարենք։ Մեր ճուտիկն ա խելոք նստում, ոչ Միլան ա խելոք նստում։ Արդեն երեկո է, ժամը 6-ն է, ու մեզ մոտ խանութները շուտ են փակվում, 7-ին արդեն փակ են լինում, դրա համար արագ եկել ենք դեմ, երեխայի տակդիրն էր վերջացել։ Այստեղ թարչաներ կնեի նայում, իմը վերջացել է, ու իմ սիրածը լավ զեղչվել էր, հաջորդ անգամ կվերցնեմ։ Սա այն տակդիրներն են, որոնք որ մենք վերցնում ենք։ DM-ից հետո արագ եկանք Mix Mart։ Այստեղ էլ մի քանի բան կվերցնենք շուշուտ ու կգնանք տուն։ Հիմա արագ ցույց կտամ, թե ինչ ենք գնել։ DM-ից գնել ենք տակդիր երեխայի համար, խնկալիներ, հավի տոտիկներ, կանանչի 2 կապ, արևածաղկի սերմեր, թարխունի հյութ, լիմոնադ, կոզինախ։ Ցտեսություն։